Ուշադրություն թոշակ ստացող անձանց։ Ձեր անվտանգությունը պաշտպանելու համար նախորոք փոխանցվում է ապրիլ ամսվա թոշակը։ Սուպերմարկետներում եւ դեղատներում կարող եք կատարել ակնթարթային վճարում միայն սոցիալական քարտերով։ Եթե ուզում եք իմանալ տեղեկատվություն, թե ինչպես կանխիկացնել ձեր թոշակը, այցելեք myliberty.gov.kg կամ զանգահարեք 03-2208 բջջային հեռախոսով կամ 208 քաղաքային հեռախոսով։ Զանգը անվճար է։ Տեղեկատվություն կարող եք ստանալ միայն ձեր անձնական համարով։ Խնդրում ենք հետևել խորհուրդներին եւ խուսափել կանխիկ գումար օգտագործելուց։ Տանից դուրս գալուց օգտագործեք միայն քարտը կամ պահպանեք հեռավորություն բանկոմատի մոտ։ Զգուշ լինենք միասին։ Liberty Bank. Ամենուր եւ ամենքի համար։